շան մատուռում այս նեղ կածանով հիմա մենք կգնանք սուրբ նշան մատուռ։ Սուրբ նշան մատուռը կառուցվել է 19-րդ դարում։ Սուրբ նշան մատուռը գտնվում է անտառի մեջ եւ նրա ձախ կողմում գտնվում է ձախ եւ աջ կողմում գտնվում է անտառը։ Կարող եք գալ հիանալ այս գեղեցկությամբ։ Այս գեղեցիկ վայրը։ Այստեղ է սուրբ նշան մատուռը։ Thank you.